Փոխադարձ վեգադրանքների եւ լարվածության մտնոլորտում ենք տոնելու մեր պատմական հաղթանակները։ 44 օրյա ծանր պատերազմը փոխեց երատոնի հանդեպ մեր վերաբերմունքը։ Շնորհավորում ենք Շուշի ազատագրումը։ Ազատամարտիկների անջնջելի հիշողություններ Շուշիի ազատագրումից, ոչինչ չի կարող մոռացնել 1992 թվականի մայիսը։ Թեև առաջին հերթին մայիսին խորհրդանշում է մեծ հայրենականում տարած հաղթանակը, միևնույն է նոր սերնդի համար այն ասոցացվում է Արցախյան պատերազմում մեր հերոսների տարած հաղթանակի հետ։ Երատունը ինձ համար միշտ էլ կա։ Չէ, ինչ նշելես։ Եզակի փաստաթղթեր եւ տեղեկություններ այն մասին, թե երկրորդ աշխարհամարտին ինչ մասնակցություն է ունեցել Լենինականը։ Որն էր 44 օրյա պատերազմում մեր պարտության պատճառը, վանաձորցի երկրապահներն ունեն այս հարցի պատասխանը։ Տղայի մահից հետո ծնողները գտել են նրա նպատակների թերթիկը, որում լրացված էր 18 կետ։ Գերասի Մահարոնյանը ապրեց ընդամենը 19 տարի։ Պատերազմից հետո անվտանգային նոր մարտահրավերների առաջ է կանգնած Սյունեցին, շատ բնակավայրերում հակառակորդը մոտ 100 մետրի վրա է։ Որոտանցիներն են պատմել հետ պատերազմական իրավիճակի մասին։